Մադրիդի բնակիչները փախչում են անտառային հրդեհներից։ Իսպանիայի մայրաքաղաքում և Ավիլա նահանգում ավելի քան 60 հազար մարդ է տարհանվել, հայտնել է Իսպանիայի ներքին գործերի նախարարությունը։ Ատամնաբույժի մոտ էի, երբ մայրիկս զանգահարեց ու ասաց՝ պետք է տարհանվենք, կրակը մոտենում է։ Կրակն աներևակայելի արագ է տարածվում։ Մեր թաղամասում բազմաթիվ տներ են ոչնչացել։ Նույնիսկ չգիտեմ, մեր տունը դեռ կանգուն է, երևի չէ։ Մադրիդի հարակից շրջաններում կրակի երկու օջախ կա։ Ավելի քան 2000 հրշեջ ու բազմաթիվ ինքնաթիռներ պայքարում են, որ տարբեր վայրերի այդ երկու հրդեհները միասին կրակի ավելի մեծ օջախի չվերածվեն։ Աղետն այնպիսի մասշտաբների է հասել, որ հրշեջները չեն կարողանում լիովին վերահսկել այն։ Իսպանիայի պաշտոնյաների տվյալներով Մադրիդի շրջանում առնվազն 6000, Ավիլայի շրջանում ավելի քան 9000 հեկտար է մոխրացել։ Ավելի շատ կատվիս, քան թե տան համար էի անհանգստանում։ Կուզենայի տուն վերադառնանք, բայց եթե այն արդեն մոխրացել է, այլևս ոչինչ չենք կարող անել։ Իսպանական իշխանությունն առաջին անգամ երկրով մեկ արտակարգ դրություն է հայտարարել։ Պատմության ամենասարսափելի հրդեհն է սա Իսպանիայում։ Իսպանիայի կառավարությունը 40 հազար մարդու հրահանգել է մնալ տանը։ Անտառային հրդեհները տարածվում են դեպի Ռոբլեդո դե Չավելա և Ֆրեսնեդիլիաս դե լա Օլիվիա համայնքներ։ Եվրոպայի անտառային հրդեհների տեղեկատվական համակարգի տվյալով ամենաարագը տաքացող մայրցամաքում Եվրոպայում այս տարի ավելի շատ անտառ է հրդեհվել, քան վերջին երկու տասնամյակի տարեկան միջին ցուցանիշն է։ Մարիամ Ամերջանյան, Էլեն Յահինյան, Հայլուր։